այս արտադրետես ակտերին նկատմամբ։ Տիկին Ավանեսյան վերջին շրջանում համացացում դուրեր կան, որ դիաբետիկներին որոշ պոլիկլինիկաներ հրաժարվում են դեղ տալ, քանի որ չպատասխանված են։ Ինտեղեկությունները համապատասխանում են իրականությանը, թե ոչ եւ առհասարակ դիաբետիկների հակասուցված է պատասխանը, թե ոչ։ Ես պիտի կրկնեմ, որ դիաբետը հանդիսանում է այն կոնկրետ ցուցումը, որը դրվում է ռիսկային խմբերի համար պատվաստման համար։ Եվ կարծում եմ, իհարկե նման բողոքներ մեզ չեն հասել, և մեր թերապևտներն էլ կոնսուլտացիա են իրականացնում բոլոր քրոնիկ հիվանդների համար, և բոլորին խորհուրդ են տալիս պատվաստվել, որովհետև մահացության ցուցանիշները COVID-ով պայմանավորված, հենց ռիսկային խմբում են գտնվում դիաբետով հիվանդները, բարձր տարիքի քաղաքացիները եւ այլ մի շարք քրոնիկ հիվանդություններով քաղաքացիները։ Այսինքն մեր թերապևտների աշխատանքը, ուղղվածությունը, որպեսզի քաղաքացին տեղեկացված լինի, թե COVID-ը ինչ ազդեցություն կարող է ունենալ իր առողջության վրա, կարծում եմ ինչ որ աղավաղվել է։ Պետին Ավանեսյան, իմանում եմ կան հրապարակումներ, որ հունվարի 10-ից արդեն ձեր հրամանը կհրապարակվի, որով հանգային վայրեր այցելելիս քաղաքացիները կամ պետք է ունենան կորոնավիրուսի փշրը տեստի բացասական, և կամ պետք է լինեն պատասխանատու, և երբ անցադրվի։ Ինչպես որ նշեցի ես կառավարության նիստին, մենք հրապարակումից հետո կտանք երկշաբաթյա ժամկետ, որպեսզի քաղաքացիները եւ տնտեսվարողները պատշաճ տեղեկացված լինեն, եւ հրամանը ուրբաթ կամ երկու շաբթի օրը կստորագրվի, այնտեղ որոշակի իրավական գործընթաց կա։ Ինչի մասին է խոսքը։ Ինչին է ծխախոտին եք ասում, թե COVID-ի։ Հա, COVID-ի։ Ուրեմն տեսեք, մենք արդեն իսկ բավական բնակչության խումբ ունենք պատվաստված, և մեր գնահատականներով պետք է որ որևէ այսպես լուրջ ազդեցություն չունենա, և նորից եմ կրկնում, բացի պատվաստման սերտիֆիկատի կա նաև հնարավորություն հանձնել ՊՇՌ կամ rapid test 24 ժամվա ընթացքում, և այս կարգավորումներն էլ կարելի ասել համահունչ է բազում երկրներում արդեն իսկ իրագործվող կարգավորումներին։ Դա առաջին հերթին հենց կախ, նայեք, մենք պետք է միշտ, ես կարծում եմ այդ հարցին բազմիցս պատասխանել եմ, ինչպես բոլոր բժշկական միջամտությունները, հետազոտությունները, թեստերը, օրենքում բաց չի մնում, եթե թույլ տաք ես պատասխանեմ։ Ուրեմն, ինչպես նորից եմ նշում, բոլոր բժշկական միջամտությունները, հետազոտությունները եւ այլ միջամտությունները, որոնք որ չեն իրականացվում պետության հաշվի, եւ դա ամրագրված չէ պետության կողմից տրամադրվող անվճար կամ արտոնյալ պայմաններով բժշկական օգնության ծավալի մեջ, քաղաքացին իրականացնում է իր հաշվին։ Այսինքն դա միանշանակ է, եթե օրենքում նշված չէ պետության հաշվի։ Այո, իհարկե, իհարկե։ Միանշանակ քաղաքացիների հաշվին։ Միանշանակ, իհարկե։ Ուշոգության ես սպասարում հազ իրավունքը գերավունքը դարձում։